Պետրագոզինը Սլավեստնի Պանոս նաև այլ վիրավորական արտահայտություններ թույլ տվեց իրեն, այն քննադատության հետ կապված, որ ուղղվում էր մասնավորապես Հայաստանի։ Կարող եմ ասեմ, որ այդպիսի ոչը չի կարող բնորոշ լինել պետական պաշտոնյային, և ես այդ նույն ոչը չեմ կարող օգտագործել։ Բրդյուժան, ինչու չայցելեց ամենալարված օրերին Հայաստան, այլ այցելում է հիմա։ Դուք տեղ եք, դուք տեղ եք, գալիս եք Հայաստանը կարգին չէ։ Ներողություն, ներողություն, Բրդյուժան արձագանքել է, հապկը ինչ-որ չափով արձագանքել է, ես նկատում ունեմ քարտուղարությունը, որովհետև մենք չենք դիմել Հապկի խորհրդին, որ Հապկի խորհրդից ակնկալիքներ ունենան, մենք չենք դիմել այդ հարցը, բայց ինքը քարտուղարությունը արձագանքել է, և գլխավոր քարտուղարի այցը հենց այս իրավիճակում բավարարված եք այդ արձագանքով, պան Քոչարյան։ Խնդիրը բավարարվել չէ, բավարարվել չէ, խնդիրը արձանագրել է, որ Հապկի քարտուղարությունը դրան անդրադարձել։ Եվ ի՞նչ գնահատական կտաք այդ անդրադարձին։ Ես որևէ գնահատական չեմ տալի, ես արձանագրում եմ այն, ինչ որ կա։ Գիտեք, որ Հայաստանում դժգոհություն կա Հապկի հետ կապված, Ռուսաստանի ու դաշնակցային պարտավորությունները չեն կատարում։ Ես ձեզ մրագողներիդ ասեմ, որ մենք մինչև այս դեպքերը առաջին հերթին մեր հույսը պետք է մեր վրա դնենք, մյուս կողմից պետք է կարևորենք հարաբերությունները ցանկացած պետության հետ, առավել ևս դաշնակիցների հետ, ու ավելի սպասելիքներ սերմանելը, դա միայն վտանգ։ Իսկ ինչու էք բողոքի նոտա հղում Իսրայելին և ոչ թե Ռուսաստանի զենքի վեճարկի հարցում։ Իսրայելին ոչ ոք բողոքի նոտա չի հղել, չգիտեմ որտեղից այդ տեղեկատվությունը հայտնվել, չգիտեմ որտեղից հայտնվել, նորից եմ կրկնում, Իսրայելին ոչ մեկին, ոչ ոք բողոքի նոտա չի հղել, և տարօրինակ է, որ այդպիսի ինֆորմացիա է գնում, որի վրա արդեն կառուցում եք մյուս։ Իսկ ինչու Ռուսաստանին չեք հղում, ինչու դիվանագիտական նոտա, բողոքի նոտա չեք հղում Ռուսաստանի զենքի վաճառքի հարցով, որպես երկիր։ Որովհետև տվյալ տիպի հարցերը նոտայով չեն որոշում, ավելին ես ձեզ ասեմ, նախագահի հրապարակային հայտարարությունը անհամեմատ ավելի մեծ արժեք ունի, քան նոտա։ Դրան հաջորդեց Ռոգոզինի հայտարարությունը, որ վաճառելու է։ Ինձ մեկ ընդհատի, նորից եմ կրկնում, նախագահի հրապարակային հայտարարությունը շատ ավելի բարձր արժեք ունի, քան նոտա։ Այդ տեսակետից, եթե ձեզ հետաքրքրում է, մենք արտահայտել ենք մեր դիրքորոշում այդ հարցում, այո, և ոչ միայն հիմա, այլ նաև մինչ այդ, դրա մասին մեր դիրքորոշումը Հայաստանի արտահայտված եղել է։